կարևորագույն օրենքը միարժեք պետք է խստացնել։ Մենք շատ օրինակներ կարող ենք վերել, որ Իսրայելի բանակում, Իսրայել պետությունում, Ամերիկայի պետությունում կան ինքնասպանությունների սի վիճակագրություն, հայոց բանակում պետք է ինքնասպանություն չլինի, դա պետք է լինի մեր բացառիկ, մեր ձգտումը։ Ինքնասպանությունը դա հրեշավոր հանցագործություն, դա շղթա է հանցագործությունների, որը հասցնում է վերջնահաշվարկում ինքնասպանության։ Ինքնասպանություն կատարում է դեռ կյանք չմտած զինվորը, նա 18 տարեկան է։ Ես վերջերս բռնացրեցի ինձ մի մտքի վրա, որ տարբերություն ոսորտը չեմ զգում 14 տարեկանի և 18 տարեկանի հոգեբանական նկարագրի մեջ, որտև իրավագիտակցությունը ոսորտը շատ մոտ են իրար, որտև նույն հանցագործություն կատարող մեր զինվորը չի գիտակցում դրա ծանրությունը, եթե ինքը կրակում է դրա հետո նրա արդյունքում կրակում է ինքը իր վրա, որտեղ ինքնասպանությունը պետք է նախ խորությամբ իրոք մենք ուսումնասիրենք։ Տիկին Զորաբյան, ասեմ ձեզ, որ վերջին շրջանում ես քնչական կոմիտեի նախագահի հետ, Հայկ Գրիգորյանի հետ խնդրել էի, որպեսզի իրենց ուսումնասիրությունները տրամադրեին, որպեսզի մենք հանձնաժողովում նայենք 15 թվականից մինչև 18 թվականը իրենք ինքնասպանության դեպքերի ուսումնասիրության լավ փաթեթ ունեին, և ես ցանկանում էի, որպեսզի այդ փաթեթը մանրամասն քննարկելուց հետո նոր մեր իրավակարգավորման ձեր առաջարկին միանայի, և պատճառը դա էր, որ ես համահեղինակ չդարձա, և ես կարծում եմ մեր հանձնաժողովը այդ փաստաթուղթը լուրջ կուսումնասիրի և պաշտպանության նախարությունն էլ կուսումնասիրի այդ փաստաթուղթը, որտեղ ըստ էության նկարագրված են մինչև 18 թվականը եղած նմանատիպ հանցագործությունների շղթաները, որտեղ դրանք տարբեր ձև են սկսվում, բայց շատ հեշտացել են ինքնասպանության կատարվելը, հիմա հասցնելը իհարկե պետք է պատժվի ամենախիստ ձևով հասցնելը, բայց ընդունեք, որ մենք պրոբլեմ ունենք նաև բանակի սպայակազմի հետ։ Բանակը պետք է ունենա էլիտար սպայակազմ, պատվի գիտակցումը պետք է լինի շատ բարձր։ Միայն բանակային ենթամշակույթը չի, բանակային ենթամշակույթը, Տիկին Զորաբյան, դա կանոնակարգային հարաբերությունները, բայց նախորդ օրինագիծը, որ էլի լրացնելու է այդ երևույթների դուրս մղումը մեր զինված ուժերի կառույցներից, դա հանցագործ աշխարհի նաև ենթամշակույթն է թափանցել տարբեր դրդապատճառներով, և դա պետք է իր արմատները շատ արագ չորացվեն։ Սա համալիր ծրագրեր պետք է լինի, և առաջին հերթին մեր սպայակազմը պետք է իր էլիտար կարգավիճակը վերականգնի։ Վերջին հաշվով մենք անդադ հպարտանում ենք այն էլիտար զինվորականներով, ինչպիսին Մոնտենա, Լեոնիդնա, մյուսները, որոնք մեր հերոսապատումները կերտել են, նրանք միայն հրամանների լեզվով չեն խոսել զինվորների հետ, նրանք նաև սրտի լեզվով են խոսել, և բանականություն և սիրտը, եթե հրամանատարը միացնում է իրար, ինքը ունենում է կառավարելի և նման երևույթներից հեռու պահող ուժային համակարգ։ Մենք պետք է հասնենք դրան և կհասնենք դրան։ Հիմա Իսրայելը, ձեզ ասեմ, որ սկսվել է դրա դեմ պայքարը շատ ավելի կոշտ մեթոդներով։ Ինքնասպանության դեպքում ինքը համարել է, որ այդ զորամասը անհուժելի հիվանդ է, պետք է լուծարել նորից հավաքել, գուցե նույն սպայական անձնակազմով, բայց հետո իրենք էլ հասկացան, որ պետք է ներդնել և հոգեբանների ինստիտուտը, իսկ Հայաստանում դուք ինքներդ էլ գիտեք, որ որակյալ հոգեբաններ, հա, այդ ոլորտի 1-2 եթե գտնենք, դա հրաշալի կլինի։ Եվ ես ասեմ ձեզ, որ վերջին մի քանի հանդիպումների միջազգային կառույցների ներկայացուցիչներին խնդրել եմ, հատկապես վերջին հանդիպում Միացյալ Թագավորության ներկայացուցիչներին, ռազմական կցորդի հետ, որպեսզի մեզ աջակցեն այդ ինստիտուտի կայացումը Հայաստանում։ Ոչ թե մեզ պետք էին, իհարկե պետք են հոգևորականները, բայց մեզ պետք են հոգեբանները, որոնք աշխատում են, կներեք, մի վարկյան, զորակոչային տարիքը ոչ թե պետք է սկսի 18 տարեկանից, գուցե 15-ից արդեն նրանց հետ, նրանց ընտանիքների հետ պետք է աշխատանք տանեն, և զին կոմիսարիատները պետք է իմանան ամեն ինչ, և հոգեբանները պետք է նստած լինեն նաև հենց զորակաչի, նստած են հիմա, բայց ըստ էության իրենց առաջարկները պետք է հաշվի առնվեն։ Կարծում եմ, որ մեր հանձնաժողովը շատ անելիք ունի, և մենք մեծ սիրով կմիանանք բոլոր նմանատիպ նախաձեռնություններին, որոնք կբերեն խորքային լուծումներ։ Շնորհակալություն։